Այդ մարդը ուզում է մտնի մեր ընտանիք։ Մեր ընտանիք։ Նրա համար ես պետք է ամեն ինչ իմանամ, ու ես ամեն ինչ ճշտելու եմ։ Ու եթե ինչ-որ բան կա, ավելի լավ դու հիմա ինձ ասես։ Շնորհավորում եմ։ Մեծ քայլն արդեն արել ես։ Տուն արդեն ելում ու տունս։ Դա շատ բան կտա մեզ, շատ։ Այդ ամեն ինչի կազմակերպիչը քո այդ Արամն է եղել։ Այն Արամը, որ այսենց սիրով ամբողջ ընտանիքով ճանապարհեցիք տուն։ Այս ամեն ինչի միջով անցնելուց հետո ես վաստակել եմ իրավունք ասելու այն ինչ մտածում եմ։ Ամի ջան,